դիմություն, մենք անընդհատ աշխատում ենք ձեր մասին քիչ խոսել, որովհետև մտածելով, որ գոնե դուք ինչ-որ բան փորձում եք անել, բայց ես նայում եմ երեք կառավարության հետ հարց ու պատասխան, այդ ինչ հարցեր եք տալիս, այդ Նիկոլ Փաշինյանից ինչ եք այդքան վախենում, ինչ եք վախենում, ես հասկանում եմ, ձեզանից մեկը ինձ մի անգամ ասեց, դե գիտեք ինքը այնքան կարմիր գծեր, այնքան բարոյական գծեր չունի, որ քո հարցին կարողա այնքան այլանդակ, այդ թվում անձնական կյանքի տիրույթ մտնող պատասխան տալ, որ մենք ամաչում ենք մեր երեխաներից և ամաչում ենք հեռուստադիտողից և աշխատում ենք նրան հարցել չկատ, կռուտիտներ չանեք, ես գնացել եմ բաքու, բաքվում նստած, Ալիևի դիմաց, Ալիևը նայելով, ինձ և Վահան Հովանիսյանին ասել է, ահա այստեղ նստած են մարդասպանները, այստեղ նստած են ֆաշիստները, բաքվում, Միլի Մեջլիսում, այստեղ նստած են ֆաշիստները, որ պղծել են իմ պապու գերեզմանը, ինչ, ես մտածեի, որ բաքվում եմ, մտածեի, որ Միլի Մեջլիսում եմ, մտածեի, որ կարող են այդտեղ իմ գլուխը ուտել և լրեի, անմիջապես օգտվելով արձագանքի իմ իրավունքից, արձագանքել եմ և Ալիևի բմբուլները տվել եմ քամուն, որից հետո իհարկե Ալիևի անվտանգության աշխատակիցները ինձ հեռացրեցին Միլի Մեջլիսից, բայց դա ինձ չի կաշկանդել ասել այն, ինչ մտածում եմ, ես ինչ պահված կա, դուք ինչի համար եք խորհրդարանում, խորհրդարանում եք նրա համար, որ Գեղամ Նազարյանը հարց տա, թե հանրակրթական դպրոցներում ֆիզկուլտուրայի դասաժամերը ինչի են քիչ պետք ավելացնել, լավ չէ, այո, ինքը խոսում էր ֆիզկուլտուրայի դասաժամերի մասին, ընդեղ ինչ-որ անկապ հարցեր են տալի Նիկոլին, չի կարելի, դուք հետո մի զարմացեք, որ ժողովրդի մեջ ձեր հանդեպ վստահությունը էապես մարելա, որովհետև մարդիկ չեն տեսնում մահապարտ ընդդիմություն, մարդիկ տեսնում են մահապարտ իշխանություն, ով իր իշխանությունը պահելու համար ամեն ինչի պատրաստ է։